ելույթի համար ձայնը տրվում է Հայաստանի Հանրապետության առաջին նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանին, Լևոն, Լևոն! Սիրելի հայրենակիցներ, այսօրվա ելույթում ես կանդրադառնամ երեք թեմայի. Առաջինը նվիրված պատմության, երկրորդը գաղափարախոսության, իսկ երրորդը պետական համակարգերի տիպաբանության հարցերին. Հետո կբացատրեմ սա ինչ է նշանակում. Հայաստանի արդյունաբերության քայքայումը. Ռոբերտ Քոչարյանը վերջերս իր բարձր հեղինակությամբ վավերացրեց մեր հասարակության մեջ բազմիցս կրկնված այն միտքը, թե նախկին իշխանությունները քայքայեցին խորհրդային Հայաստանի ծաղկում արդյունաբերությունը. Այս պնդումը թե իրականություն է, թե միֆ. Իրականություն է այն առումով, որ այդ արդյունաբերությունը այսօր գոյություն չունի. Ինչպես վաղուց գոյություն չունի Քոչարյանի ղեկավարած Ստեփանակերտի մետաքսի գործարանը, իր լեզվով կարշորկի ֆաբրիկան. Իսկ միֆ կամ առասպել է, որովհետև խորհրդային միությունը լիովին զուրկ էր ժամանակի պահանջներին և տեխնոլոգիական նվաճումներին համապատասխան արդյունաբերությունից. Բացի հումքից և մասամբ ռազմական տեխնիկայից, ԽՍՀՄ արդյունաբերությունը ի վիճակի չէր միջազգային ասպարեզ դուրս բերել որևէ մրցունակ ապրանք. Այս հարցում ԽՍՀՄ-ը խայտառակ կերպով զիջում էր անգամ արևելյան Եվրոպայի կոմունիստական երկրներին. Հիշեք, թե ինչպիսի հերթեր էին գոյանում չեխական, լեհական, հունգարական, արևելագերմանական ապրանքներ ձեռք բերելու համար, սկսած հագուստից ու կոշիկից, վերջացրած գարեջրով ու խոհանոցային սալիկներով. Իսկ չեխական բյուրեղապակյա անոթներն ու ջահերը, լեհական կահույքն ու օծանելիքը, արևելագերմանական գրամեքենաներն ու ճենապակյա սպասքները ուղղակի հրաշք և երազանքի առարկա էին խորհրդային քաղաքացիների համար. Խորհրդային տնտեսությունը համաշխարհային շուկայից լիովին մեկուսացած փակ, բանտային կամ ավելի ճիշտ լագերային տնտեսություն էր. Ինչպես նախնադարի բնատնտեսական համայնքներում ցանկացած մեկուսի և փակ համակարգ ընդունակ է ստեղծել քիչ թե շատ կենսունակ տնտեսություն. Անձնական փորձից ինձ համար դրա ամենաուսանելի օրինակը Մոսկվայի Մատրոսկայա Տիշինա մեկուսարանի իմ բանտախուցն էր։ Կարճ ժամանակում, մասնավորապես փորձառու դատապարտյալների շնորհիվ, այդ խցում ստեղծվեց հիրավի լայնածավալ արդյունաբերություն, որի մասնակիցը դարձա նաև ես։ Գեր ժամանակակից այդ արդյունաբերությունը սեփական սպառման նպատակով արտադրում էր առաջին անհրաժեշտության հետևյալ ապրանքները. թրջված հացի շիճուկից պատրաստված բարձրորակ սոսինց գլանակներ փաթաթելու համար, ծխախոտաթուփերի ձևված գունազարդ խաղաքարտեր, հացի խմորից ձուլված հրաշալի շախմատի քարեր, ցելոֆանե տոպրակներից ստացված վառելանյութ բորբոսնած երշիկը հականեխելու համար, ջերուցման մարկոսների վրա չորացված պաքսիմատ, թաշկինակից ծալված աչքակապ, սրբիչից փաթաթված վզնոց և այլն. Բանտակիցների վկայությամբ շատ ավելի լայն ասորտիմենտ էր ընդգրկում ուղիղ աշխատանքային գաղութների արդյունաբերությունը. Խորհրդային միությունն ահա մի այդպիսի բանտախուց էր, որում արգելափակված 250 միլիոն քաղաքացիները պարտավոր էին արտադրել, օգտագործել, ուտել, հագնել այն ապրանքները, որոնք կսահմաներ ամենազոր պետ պլանը. Այդ բարձրագույն ատյանն էր որոշում, թե ով, ինչ և որքան պետք է արտադրի, ում և ինչ գնով պետք է վաճառի. Հունվարի մեկի դրությամբ
արդեն նրա կողմից վաճառված էր այդ տարվա դեռևս չարտադրված ապրանքը։ Տարեգլխին արդեն հայտնի էր, թե ուր են առաքվելու Խոսրով Հարությունյանի դեռևս չկարված կրծկալները. Միջին Ասիա թե Մոնղոլիա, որտեղ եւ ինչ քանակով է սպառվելու Լենինականի ֆաբրիկաներում արտադրվելիք տրիկոտաժեղենը, Կալուգայում, Նախիջևանում թե Յակուտսկում, դրամը, ռուբլին, ընդհանրապես փոխանակման պայմանական միավոր էր, որի բուն գործառույթը բարտերային առետրի սպասարկման եւ հաշվապահության ապահովումն էր։ Հայաստանի արդյունաբերությունն այդ լագերային տնտեսության մի հատվածն էր եւ իսկապես համարվում էր Խորհրդայի միության ամենազարգացած արդյունաբերություններից մեկը։ Սակայն տեսնենք, թե իրականում ինչպիսին էր այդ արդյունաբերությունը։ Բացի թեթև եւ սննդի արդյունաբերության ոլորտներից, որոնց հումքը մատակարարվում էր հիմնականում դրսից, Հայաստանի տնտեսությունը ըստեյության վերջնական ապրանք չէր արտադրում։ Ծանր արդյունաբերության բնագավառում Հայաստանը թողարկում էր ընդամենը մի քանի վերջնական արտադրանք, հաստոցներ, էլեկտրատեխնիկական սարքավորումներ, արագած սառնարանը, երազ ավտոմեքենան եւ այլն։ Իդեպ 1980-ական թվականների սկզբին Խոտանի անթույլատրելի ծավալների պատճառով ԽՍՀՄ մինիստրների խորհրդի որոշմամբ սառնարանը հանվեց արտադրությունից։ Իսկ ինչ վերաբերում է երազին, ապա այն իր բացառիկ անորակության շնորհիվ հայկական ռադիոյի անեկդոտների կողքին դարձավ խորհրդային ժողովրդների զվարճության առարկա։ Հայաստանի ծանր արդյունաբերության հիմնական զանգվածը զուտ կոմպլեկտավորող արդյունաբերությունն էր։ Այսինքն, մեզ մոտ արտադրվում էին միայն առանձին դետալներ, սարքավորումներ, ագրեգատներ, որոնք մոնտաժվում եւ վերջնական արտադրանք էին դառնում խորհրդային միության տարբեր քաղաքներում, գլխավորապես ռազմական արդյունաբերության բնագավառում։ Հայաստանի արտաքին կոոպերացիան կազմում է շուրջ 95%, այսինքն ավելի, քան խորհրդային միության որևէ այլ հանրապետությունում։ Բնական է, որ խորհրդային կայսրության փլուզմամբ պիտի փլուզվեր նաև կենտրոնացած եւ օրգանապես փոխկապակցված այդ արդյունաբերությունը։ Ձևավորվող շուկայական հարաբերությունների պայմաններում այն այլևս չէր կարող ապահովել մատակարարումների կանոնավորությունը եւ դիմանալ ազատ մրցակցությանը։ Պատահական չէ, որ խորհրդային միության փլուզումից 16 տարի հետո էլ ոչ մի նախկին խորհրդային հարաբերություն դեռևս միջազգային շուկա չի հանել որևէ մրցունակ ապրանք հումքից բացի։ Ամենուրեք, քիչ թե շատ զարգանում են միայն սննդի արտադրության, սպասարկման, շինարարության ոլորտները եւ հատկապես հանքարդյունաբերությունը, որի անխնան ինտենսիվացումը կարող է հետագայում լուրջ խնդիրների առաջ կանգնեցնել այդ երկրների բնականոն զարգացումը։ Նույնիսկ Ռուսաստանի ռազմական արդյունաբերությունը, որը ժամանակին համարվում էր աշխարհի լավագույն արդյունաբերություններից մեկը, այսօր աշխատում է իր կարողությունների 30%-ի չափով, այն էլ շնորհիվ պետական դոտացիաների։ Այն, ինչ ասվեց խորհրդային միության մասին, հավասարապես վերաբերում է նախկին սոցիալիստական լագերի բոլոր պետություններին։ Դրա ամենավառ ապացույցը արևելյան Գերմանիայի օրինակն է։ Գերմանական դեմոկրատական հանրապետությունը սոցիալիստական ճամբարի ամենազարգացած արդյունաբերական պետությունն էր, որի կենսամակարդակը 4 անգամ գերազանցում էր խորհրդային միության կենսամակարդակը։ Պատկերացում տալու համար, թե դա ինչ է նշանակում, պատմեմ ինքնակենսագրական մի դրվագ։ 1980 թվականին ես տիկնոջս հետ մեկ ամիս եղա արևելյան Գերմանիայում։ Եթե այդ ժամանակ խորհրդային քաղաքացու հիմնական հոգսը կոշիկ, կարակ, սուրճ կամ երշիկ ճարելն էր, ապա ԳԴՀ-ի քաղաքացիներին հուզում էր 3 այլ հարց. ինչպես ավտոմեքենա ձեռք բերել, քաղաքից որքան հեռու դաչա կառուցել եւ որտեղ անցկացնել ամառային հանգիստը, Վառնայում թե Սոչիում, արևմտյան երկրներ նրանց մուտք արգելված էր։ Չնայած այս ամենին, սակայն Գերմանիայի միավորումից հետո արևելյան երկրամասերի ողջ արդյունաբերությունը, կարելի ասել, բուլդոզերներով հավասարեցին հողին։ Անցած 18 տարիների ընթացքում նախկին Գերմանական դեմոկրատական հանրապետության տարածքում ներդրվեց ավելի քան $500 միլիարդ։ Այնուամենայնիվ, մասնագետների գնահատմամբ
դեռևս 50 տարի է պետք, որպեսզի արևելյան Գերմանիայի տնտեսության մակարդակը հավասարվի արևմտյան Գերմանիայի մակարդակին։ Այս միջով խորհրդային արդյունաբերությունը հզոր, կենսունակ ու ինքնաբավ էր թվում աշխարհից մեկուսացած ժամանակակից տեխնոլոգիաների ձուրք, փակ լագերային համակարգում։ Այդպիսի համակարգի փլուզումը ինքնաբերաբար չէր կարող չհանգեցնել արդյունաբերության անխուսափելի վախճանին, ինչը այս կամ այն չափով տեղի ունեցավ միության բոլոր նախկին հանրապետություններում։ Ընդ որում, խորհրդային տնտեսության քայքայումը սկսվել էր կայսրության փլուզումից էլ առաջ, 1988-91 թվականներին արդեն լճագույն խնդիրներ էին ծագել ձեռնարկությունների փոխադարձ պարտավորությունների կատարման, հումքի, պահեստամասերի, կոմպլեկտավորող սարքերի մատակարարման բնագավառներում, ձեռնարկությունների միջև կուտակվել էին հսկայական փոխադարձ պարտքեր, բյուջեի տարեկան ճեղքվածքը կազմում էր 400-500 միլիարդ ռուբլի, լիովին սպառվել էին պետության ոսկու պահուստները, Պավլովի վարչապետության օրոք սառեցվել էին խնայ բանկերում տեղադրված ավանդները, դոլարի համեմատ ռուբլին արժեզրկվել էր մոտ 50 անգամ, սկսվել էր օր-օրի սաստկացող սղաճը, որը շուտով պիտի հասներ ահռելի չափերի և այլն։ Խորհրդային ծաղկուն տնտեսության մասին խոսողները, չգիտես ինչու, նաև մոռացության են մատնում խանութների դատարկ ցուցափեղկերն ու դարակները, կիլոմետրանոց հերթերը, մսի, կարաքի, սուրճի, բրնձի, ձավարեղենի, ծխախոտի կտրոնները, էլ չխոսած այն մասին, որ նոր տարվա նախորյակին ջերմուկ, լիմոնադ և թթվասեր հայթայթելը հավասարազոր էր սխրանքին։ Վերջի վերջո ժամանակն է հասկանալ, որ խորհրդայի միությունը փլուզվեց գլխավորապես 1980-ական թվականների առաջին կեսից սկսված տնտեսական գահավիժման պատճառով։ Ոչ մի Ղարաբաղ կոմիտե, ոչ մի Բալթյան ժողովրդական ճակատ, ոչ մի Սախարովյան դեմոկրատական շարժում չէր կարող կայսրությունը կործանել, եթե այն ծաղկուն տնտեսություն ունենար։ Այդ տնտեսության էությունը լիովինը բռնելու համար կարդացեք թեկուզ Եգոր Գայդարի համաշխարհային ճանաչման արժանացած գրքերը։ Խորհրդային միության բոլոր նախկին հանրապետություններին բաժին ընկած ողբալի վիճակը Հայաստանում ծառանում էր 4 հավելյալ և առանձնահատուկ գործոնների, աղետի գոտու, 300 000 փախստականների, շրջափակումների և պատերազմի արկայությամբ։ Դնեիք այդ պայմանների մեջ որևէ այլ պետություն և կտեսնեիք, թե ինչպես կդասավորվեր նրա բախտը։ Ես չեմ ուզում ծառանալ բազմիցս չարչարված այս գործոնների վրա, այլ կբավարարվեմ հետևյալ հաստատումով։ Չնայած այս լրացուցիչ դժվարություններին, Հայաստանը անկախ պետությունների համագործակցության անդամ երկրներից առաջինն էր, որ 1994 թվականին ոչ միայն հաղթահարեց տնտեսության անկումը, այլև սկսեց ապահովել կայուն տնտեսական աճ, որը, ինչպես նշեցինք նախորդ հանրահավաքի ելույթում, ժամանակին գնահատել է նաև Ռոբերտ Քոչարյանը։ Եթե սրան ավելացնենք, որ այդ նույն թվականին հաղթանակով ավարտվեց նաև Արցախյան պատերազմը, ապա դժվար է չհամաձայնել, որ դա մի այնպիսի սխրանք էր, որ իր նախադեպը չունի հայ ժողովրդի նորագույն պատմության մեջ։ Շոլկի ֆաբրիկայի պարտկոմի կամ Կևորկովի օգնականի տեսանկյունից գնահատողների համար իհարկե անհնար են կարել այս ամենը։ Տարածելով խորհրդային Հայաստանի ծաղկուն արդյունաբերության քայքայման միֆը, Ռոբերտ Քոչարյանն ու Սերժ Սարգսյանը ձեզանից ուզում են խլել ահա այդ սխրանքը, ոտնահարել արժանապատվությունը, ինչպես քոչվորաբար ոտնահարել են այս երկրի բոլոր սրբությունները։ Հաջորդ գլուխը նվիրված է նախկին և ներկա իշխանությունների օրոք իրականացված սեփականաշնորհման ծրագրերի համեմատությանը։
Բայց քանի որ ելույթս երկար է ստացվում, ձեզ կներկայացնեմ միայն այդ գլխի որոշ հատվածներ, մնացյալը դուք կկարդաք հաջորդ շաբաթվա թերթերում։ Առանձնահատուկ խոսակցության առարկա է նախկին իշխանությունների իրականացրած հողի սեփականաշնորհումը կամ ագրարային ռեֆորմը։ Հայաստանը միութենական հանրապետություններից առաջինն էր, որ դեռևս 1991 թվականին խորհրդային կայսրության գոյության պայմաններում կյանքի կոչեց այդ բարեփոխումը, երկիրը առանց չափազանցության փրկելով սովից։ Դա պարզվեց մանավանդ այն բանից հետո, երբ 1992 թվականի օգոստոսին փակվեց աբխազական երկաթուղին և Հայաստանի շրջափակումը լիակատար դարձավ։ Ստեղծվել էր այնպիսի մի վիճակ, երբ արտասահմանում գնված սննդամթերքի բեռներ ունենալու պարագայում անգամ Հայաստանը հաղորդակցության ճանապարհների բացակայության պատճառով ի վիճակի չէր ներկրել դրանք։ Մեզ հաջողվեց մասամբ հաղթահարել շրջափակումը և Թուրքիայի ճանապարհով Հայաստան փոխադրել ավելի քան 50,000 տոննա ծորեն, բայց դա ընդամենը 2 ամսվա պաշար էր։ 1993-ի մարտին Քելբաջարի գրավումից հետո փակվեց նաև Թուրքիայի ճանապարհը, և մենք հարկադրված եղանք մեր կարիքների գոնե մի մասը բավարարել Փոթի նավահանգստի և համարյա անգործության մատնված վրացական երկաթուղու հնարավորությունների օգտագործման միջոցով։ 1992-94 թվականներին երկիրը համարյա ամբողջությամբ մնաց յուղացու հույսին, որը թեկուզ զուտ մկանների հաշվին քիչ թե շատ կերակրեց ոչ միայն իրեն, այլև քաղաքներում բնակվող իր հարազատներին։ Եթե ժամանակին չիրականացվեր հողի սեփականաշնորհումը, ապա գյուղական նոմենկլատուրան թալանած կլիներ կոլխոզների ուսովխոզների սեփականությունը, ինչպես տեղի ունեցավ այլ հանրապետություններում, և Հայաստանը ցրտից ու մթից բացի անխուսափելիորեն կմատնվեր նաև սովի։ Այդ պարագայում ինքնըստինքյան հասկանալի է, որ ոչ միայն կվտանգվեր մեր երկրի գոյությունը, այլև անհնար կդառնար թե պատերազմի հաղթական ավարտը, թե Արցախի ազատագրումը։ Ուստի, եթե այսօր Հայաստանը կանգուն է, եթե այսօր Արցախն ազատ է, ապա դրա համար մենք առաջին հերթին պարտական ենք սեփականատեր հայ գյուղացու առայժմ չգնահատված սխրանքին։ Այս ողջույնը ես գնահատում եմ որպես հայ գյուղացուն ձոնված ողջույն։ Շատերը եք հիշում այսպես կոչված գույք պարտքի դիմաց հայտնի գործարքը, որով Հայաստանը Ռուսաստանին հանձնեց Մարս արտադրական միավորումը, Մերգելյան ինստիտուտն ու գործարանը, Հրազդանի ջեկի անավարտ բլոկը և նյութաբանության գիտարտադրական ձեռնարկությունը։ Հետագայում այլ դրդապատճառներով, դրանց թվում ընդգրկելով նաև Սևան Հրազդան կասկադը և Արմավիրի ատոմակայանի ֆինանսական կառավարման իրավունքը։ 100 միլիոն դոլարի պարտքը այն գումարը չէր, որի վճարման հարցը հնարավոր չլիներ լուծել Ռուսաստանի հետ։ Տվյալ գործարքում Ռուսաստանը որևէ մեղք չունի, և միանգամայն անտեղի են նրա հասցեին հնչող տարբեր տիպի դժգոհությունները։ Ինչպես հայտարարել է Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը, գործարքի նախաձեռնողները եղել են Հայաստանի իշխանությունները։ Նրանց այդ քայլին մղել է ըստ երևույթին ռուսական պարտքի տոկոսները վճարելու հոգսից ազատվելու և իրենց գործը հեշտացնելու միտումը, հաշվի չառնելով այն հանգամանքը, թե այդ անհեռատես ու անպատասխանատու քայլով ինչպիսի վնաս են հասցրել հայ-ռուսական բարեկամական հարաբերություններին։ Հարկ է հատուկ կանգ առնել նաև հայ-ռուս գազարդի գործարքի վրա, որը թեև կնքվել է նախկին իշխանությունների օրոք,
բայց հետագայում Քոչարյանի տերմինով ունեցել է որոշ հետաքրքիր զարգացումներ։ 1997 թվականին ստորագրված պայմանագրի համաձայն ռուս գազին բաժին էր ընկել համատեղ ընկերության կապիտալի 45%-ը, իտերային 10%-ը, իսկ հայկական կողմին մնացյալ 45%-ը, ի դիմաց նախկին հայգազի գույքի արժեքի։ Ռուսական կողմը իր մասնաբաժինը պարտավորվել է վճարել գազով, որը 4 տարի պիտի ձրի մատակարարվեր Հայաստանին։ Հանրապետության ներկա իշխանությունները այդ գազաքանակը սպառեցին 2 տարում, որից հետո Ռոբերտ Քոչարյանը կառավարության նիստերից մեկում զայրացած բարձրացրեց այն հարցը, թե ուր է Հայաստանում վաճառված գազից ստացված 148 միլիոն դոլարը։ Դրանից հետևում է, որ ձրի ստացված գազը 2 տարի վաճառվել է Հանրապետության բնակիչներին ու ձեռնարկություններին, իսկ վաճառքի դիմաց առաջացած ահռելի գումարը գրպանվել իբրև թե Քոչարյանին անհայտ մարդկանց կողմից։ Սակայն նախագահի բարձրացած հարցը մնաց հարց, քանի որ դրանով չզբաղվեց ոչ ֆինանսների նախարարության վերահսկողական ծառայությունը, ոչ էլ դատախազությունը։ Եվ այդպես էլ մինչև օրս անհայտ է, թե ինչ ավարտ ունեցավ այդ չարաբաստիկ 148 միլիոն դոլարի պատմությունը։ Ուստի կարծում եմ, այժմ արդեն մեր հերթն է հարց տալու, պարոն նախագահ, ուր է այդ 148 միլիոն դոլարը։ Թվականին, երբ գազի գնի շեշտակի բարձրացումից հետո Հայաստանը սկսեց նոր պարտքեր կուտակել ռուս գազարտի մատակարարների դիմաց, մեր իշխանությունները կրկին իրենց գործը հեշտացնելու համար համաձայնեցին վերանայել հայ-ռուս գազարդի մասնաբաժինները։ Այժմ այդ ընկերությունում ռուս գազարդն ունի արդեն 57.59%, իտերան 7.7%, իսկ հայկական կողմը 34.7%, այսինքն հայկական մասնաբաժինը պակասել է 10%-ով։ Սակայն անգամ այս պայմաններում գազի գնման դիմաց Հայաստանի պարտքերը շարունակում են կուտակվել, որոնք բնականաբար մնալու են հաջորդ կառավարությունների, իսկ վերջին հաշվով ժողովրդի ուսերին։ Սեփականաշնորհման բնագավառում ներկայ իշխանությունների կատարած ամենամեծ հանցանքը տնտեսության համարյա լիակատար մոնոպոլիզացիան է, ինչի պատճառով գրեթե վերացման եզրին է հասել փոքր բիզնեսը։ Միջին խավը ներկայացնող ձեռնարկատերերի և գործարարների մեծ մասը, վաղուց արդեն կորցնելով իր անկախությունը, ընկել է մեծածախ առևտրով զբաղվող մենաշնորային ընկերությունների ցանցը, խանութների, բենզալցակայանների, սպասարկման ոլորտի հիմնարկների շուրջ 70%-ի իրական տերերը արդեն այդ մենաշնորային ընկերություններն են։ Սերժ Սարգսյանի գլխավորած կառավարությունը որոշել է Հանրապետության միջին խավին հասցնել վերջին կործանիչ հարվածը, 2008 թվականի հունվարի 1-ից դադարեցնելով պարզեցված հարկի օրենքի գործողությունը, որը տարածվում էր մոտ 30,000 ձեռնարկությունների վրա։ Անկախ այն բանից, թե տնտեսագիտորեն որքանով է հիմնավորված այդ որոշումը, տվյալ իրավիճակում դրա կիրառման անմիջական դրդապատճառը ակնհայտ է, այն է, ավելի ծանրացնել միջին խավին պատկանող ձեռնարկությունների հարկային բեռը, իսկ խոշոր հարկատուների անօրինական մուծումները ծառայեցնել նախընտրական նպատակներին։ Թե ինչ աղետալի հետևանքներ կարող է ունենալ այս կամայականությունը, կառավարությանն այսօր բոլորովին չի հուզում։ Հիմա խնդրում եմ ուշադիր, մի շատ ավելի կարևոր հարցի ենք անցնում։ Ըստ էության սա երևի առաջին առիթն է մեր ժողովրդի բաց, անկեղծորեն, առանց տաբուների խոսելու հայ ժողովրդի ամենամեծ ողբերգության ցեղասպանության մասին։
այդ գլուխ ես վերնագրել եմ հայոց ցեղասպանության վերաիմաստավորման անհրաժեշտության մասին։ Պատասխան չգտնելով իմ նախորդ ելույթների դրույթների դեմ, Ռոբերտ Քոչարյանը և Սերժ Սարգսյանը օրերս հայտնաբերել են ինձ ոչնչացնելու ամենաարդյունավետ միջոցը։ Այն է, կտան։ Այն է, ինձ թրքամետ հրճակելու մահացու խարանը։ Թրքամետ ասելով, ինձ հասցրել են թնդանոթի հարված, որից հետո ժողովուրդը ինձ պիտի հոշոտի, կամ որից ես երբևէ ուշքի չեմ գալու։ Ավելի մեծ հաճույք պատճառելու համար իմ նախկին ընկերներին, ստորև կփորձեմ ջուր լցնել նրանց ջրաղացին և բազմաթիվ նոր ապացույցներ մատակարարել իմ թրքամետության մասին։ Մինչ այդ սակայն, չեմ կարող չհիշեցնել, որ թրքամետության մասին խոսում են մարդիկ, ովքեր մինչ այդ սակայն, խնդրում եմ ուշադիր, չեմ կարող չհիշեցնել, որ թրքամետության մասին խոսում են մարդիկ, ովքեր իրենց գիտակցական կյանքի տևական մի հանգրվանում ստորակարշորեն ծառայել են թուրքերին։ Սկսեմ նրանից, որ հանրահավաքի մասնակիցներից շատերի նման ես ևս հայոց ցեղասպանությունը վերապրածների շառավիղ եմ։ Պապս մասնակցել է Մուսալեռան հերոսամարտին, յոթնամյա հայրս ուտելիք և ջուր է կրել դիրքեր, իսկ մայրս այդ օրերին ծնվել է Քարանձավում։ Եթե ֆրանսիական նավատորմը պատահաբար չանցներ Մուսալեռան ափերով, ապա ես գոյություն չէի ունենա։ Եվ ի հրճվանս Ռոբերտ Քոչարյանի ու Սերժ Սարգսյանի այսօր չէի խոսի այս հարթակից։ Իմ գերդաստանի 3 սերունդ այս կամ այն կերպ պայքարել է թուրքերի դեմ։ Ասվեց արդեն, որ պապս մասնակցություն է ունեցել Մուսալեռան հերոսամարտին։ Ավելի վաղ, 1896 թվականին Զեյթունի ապստամբությունից հետո նա 6 ամիս անցկացրել է թուրքական բանտերում։ Հայրս 1939 թվականին գլխավորել է Ալեքսանդրիտի սանջակը Թուրքիային հանձնելու ծրագրի դեմ ուղված հայկական շարժումը։ Իսկ ես 1966-ին 21 տարեկան հասակում ցեղասպանության տարեդարձի արդիվ կազմակերպված ցույցի ժամանակ ձերբակալվել և շուրջ 1 շաբաթ բանտարկվել եմ Երևանի բերդում, երբ Քոչարյանն ու Սարգսյանը ցեղասպանություն բառն անգամ չէին լսել։ Ինձ թրքամետ են անվանում այն պատճառով, որ իմ նախագահության օրոք ես բազմիցս պնդել եմ հայ-թուրքական հարաբերությունների կարգավորման անհրաժեշտությունը, և որ իբր երբևէ չեմ բարձրացրել ցեղասպանության ճանաչման հարցը։ Փաստերից առաջինը ստույգ է, քանի որ իսկապես պնդել եմ և այսօր էլ կարևորում եմ հայ-թուրքական հարաբերությունների շուտափույթ կարգավորումը։ Իսկ երկրորդը, մեղմ ասած, չի համապատասխանում իրականությանը։ Իմ իշխանության օրոք է կառուցվել
ցեղասպանության Երևանի թանգարանը։ Առաջին անգամ Հայաստանում ես եմ կազմակերպել ցեղասպանությանը նվիրված հեղինակավոր միջազգային դիտաժողով, որը տեղի ունեցել 1995 թվականին և որին մասնակցել են համաշխարհային ճանաչում ունեցող բազմաթիվ մասնագետներ։ Սկսած Հայաստանի առաջին հանրապետությունից մինչև օրս, ես եմ եղել մեր երկրի միակ գործող ղեկավարը, որը թեև սեղմ, բայց համակողմանի քաղաքական գնահատական է տվել ցեղասպանությանը։ Ճիշտ է, սակայն, որ այս ամենով հանդերձ ցեղասպանության ճանաչումը ես չեմ դրել Հայաստանի արտաքին քաղաքականության հիմքում, դա համարելով անժամանակ ու վտանգավոր, ինչը կփորձեմ հիմնավորել քիչ հետո։ Ի տարբերություն ինձ, Հայաստանի երկրորդ նախագահը այդ հարցը անմիջապես դարձրեց Հանրապետության արտաքին քաղաքականության անկյունաքարը և իշխանավարության առաջին իսկ օրվանից սկսեց հետևական քայլեր կատարել այդ ուղղությամբ։ Որն էր այս նոր քաղաքականության տրամաբանությունը։ Դա պարզաբանելու համար ես կրկին ստիպված եմ դիմելու հուշապատումի օգնությանը։ 1997 թվականին, երբ ես Վարչապետ Քոչարյանին առաջարկեցի գլխավորել Հայաստան Սփյուռք Հարաբերությունների Համակարգման պետական խորհուրդը, նա հրաժարվեց, պատճառ բռնելով այն հանգամանքը, որ խորհրդի գործունեության ծրագրում բացակայում է ցեղասպանության ճանաչման վերաբերյալ կետը։ Երբ ես Հայաստան Համահայկական Հիմնադրամի տնօրեն Մանուշակ Պետրոսյանի ներկայությամբ խնդրեցի հիմնավորել իր տեսակետը, Քոչարյանն ասաց բառացիորեն հետևյալը. Ես չգիտեմ, թե ինչ բան է ցեղասպանությունը, բայց գիտեմ, որ դա պետք է Սփյուռքին։ Եթե մենք մցնենք այդ կետը, ապա Սփյուռքը կոգևորվի և ավելի մեծ նյութական օժանդակություն կցուցաբերի Հայաստանին։ Ավելին, եթե Հայաստանը պաշտոնապես ներկայացնի ցեղասպանության ճանաչման պահանջը, ապա Թուրքիան տեղի կտա և մեկ տարուց կբացի հայ-թուրքական սահմանը։ Բացի այդ, նա ավելի անկողնակալ դիրք կգրավի Ղարաբաղյան հակամարտության կարգավորման գործընթացում և այլևս ջանասիրաբար չի պաշտպանի Ադրբեջանի դիրքորոշումը։ 1998 թվականի սեպտեմբերին Ռոբերտ Քոչարյանը ՄԱԿ-ի ամբիոնից բարձրացրեց ցեղասպանության ճանաչման հարցը, ինչը թեև պալատական ներփողագիրների կողմից գնահատվեց որպես աննախադեպ քաջագործություն, բայց այդպես էլ մնաց որպես մերկապարանոց և անհետևանք հայտարարություն։ Ես նշված ճղճիմ ու պրիմիտիվ քաղաքական հաշվարկներն էին ընկած Քոչարյանի որդեգրած դիրքորոշման հիմքում, ապա դա կարող է նշանակել միայն մեկ բան, այն է տրորել, պղծել մեր ազգային մեծագույն ողբերգությունը, այն դարձնել անպարկեշ սակարկությունների առարկա։ Մանավանդ, եթե նկատի ունենանք, որ Հայաստանի նախագահի վերոհիշյալ կանխատեսումներից ոչ մեկը մինչև օրս այդպես էլ իրականություն չի դարձել, որ ՄԱԿ-ում հայոց ցեղասպանության ճանաչման հարցի հնչեցումը սոսկ ներքին սպառման կարիքները բավարարելուն, այսինքն հայության աչքում հերոս երևալուն միտված տղայամտություն էր, պարզ է դառնում նրանից, որ Քոչարյանի հայտարարությանը չհետևեց ոչ մի գործնական քայլ։ Ավելի լուրջ մտադրություններ ունենալու պարագայում Քոչարյանն ու Օսկանյանը պարտավոր էին ՄԱԿ-ի կանոնադրությամբ սահմանված արարողակարգով ցեղասպանության ճանաչման նպատակով կոնկրետ գործընթաց սկսել, որի արդյունքը պիտի հանդիսանար այդ կազմակերպության կողմից ընդունված համապատասխան բանաձևը։ Որպես ՄԱԿ-ի լիիրավ անդամ Հայաստանն ուներ այդ իրավունքը, բայց չգիտես ինչու չօգտվեց դրանից, բավարարվելով ընդամենը հարցի արտարծման պարզունակ իմիտացիայով։ ՄԱԿ-ը մամուլի ակումբ չէ, ուր գնում են հայտարարություններ անելու, այլ հեղինակավոր իրավաքաղաքական ատյան, որտեղ պետությունները կոնկրետ հարցեր են լուծում։ Եվ ընդհանրապես Հայաստանի ներկայիշխանությունները գործնական քաղաքականությունը չեն տարբերում հայտարարություններից ու հոխորտանքներից, մոռանալով
որ քաղաքականությունը ոչ թե խոսք է, այլ նախ եւ առաջ ու միայն ու միայն գործ։ Երբ ազդարարում են, որ Ղարաբաղը մերն է, նրանց թվում է, թե հարցն արդեն լուծված է։ Երբ պնդում են, որ հաս ախալքալակ երկաթուղին չպիտի կառուցվի, նրանք կարծում են, թե այդպես էլ պիտի լինի։ Երբ պահանջում են, որ ամերիկյան կոնգրեսը ճանաչի հայոց ցեղասպանությունը, համոզված են, որ այդ մարմինը պիտի կատարի իրենց պահանջը։ Երբ Թուրքիային թելադրում են բացել հայ-թուրքական սահմանը, կասկած չունեն, որ մեր հարևանը պիտի ենթարկվի այդ թելադրանքին։ Երբ Ադրբեջանին հորդորում են զերծ մնալ միլիտարիստական ռիտորիկայից, մտածում են, որ վերջինս կանսա իրենց հորդորին։ Վերջին 10 տարում Հայաստանի արտաքին քաղաքականությունը ահա այսպիսի դատարկ, գավառական, անիմաստ հայտարարությունների մի շարան է։ Իշխանությունները չեն իսկ անդրադառնում, թե դրանով ինչպիսի ծիծաղելի վիճակի մեջ են դնում թե իրենց, թե մեր երկիրը։ Տպավորություն է ստեղծվում, թե նրանք պետությունը շփոթում են Ստեփանակերտի ԺԵԿ-ի կամ Բուրջ Համլոդի թաղապետարանի հետ։ Երբ իրենց հայտարարությունների ձեռքը կրակն ընկած Ռոբերտ Քոչարյանն ու Վարդան Հոսկանյանը հայտնվում են անհարմար վիճակներում, պատճառաբանում են, թե ճիշտ չեն հասկացվել կամ իրենց խոսքերը սխալ են թարգմանվել։ Օրերը երբևէ անհոդաբաշխ բարբաջանքներից ու հոխորտալից հայտարարություններից բացի նրանց շուրթերից որևէ կշռադատված տրամաբանական վերլուծություն կամ ծրագրային ելույթ լսել արտաքին քաղաքականությանը վերաբերող խնդիրների մասին։ Երբ են նրանք իրենց հստակ տեսակետը ներկայացրել արտաքին քաղաքականության այնպիսի կենսական և հատապ հարցերի վերաբերյալ, ինչպիսիք են ասենք Ղարաբաղյան հակամարտության լուծումը, Հայաստանի քաղաքական և տնտեսական մեկուսացման հաղթահարումը, հայ-թուրքական հարաբերությունների կարգավորումը և թեկուզ ցեղասպանության ճանաչման խնդրի հետապնդումը, որի նպատակը հայտնի չէ ոչ ժողովրդին, ոչ էլ նույնիսկ իրենց։ Ազնիվ լինելու դեպքում ներկայ իշխանությունները պետք է ընդունեին, որ մեր արտաքին քաղաքականությունը վերջին 10 տարում դիակատար ձախողման կամ կրախի է մատնվել։ Ամերիկյան կոնգրեսից պահանջում էին ուժի մեջ թողնել Ադրբեջանի դեմ կիրառված պատժամիջոցներին վերաբերող 907 բանաձևը, բայց կոնգրեսը չեղյալ հայտարարեց այն։ Սա մեկ պարտություն։ Նույն մարմին պաշտոնապես կոչ էին անում ճանաչել հայոց ցեղասպանությունը և տեսանք, թե դա ինչ արդյունք ունեցավ։ Երկրորդ պարտություն։ Թուրքիային հորդորում էին մեզ հետ հարաբերությունները չպայմանավորել հայ-ադրբեջանական հակամարտության գործոնով ու բացել ընդհանուր սահմանը, սակայն ոչինչ չստացվեց։ Երրորդ պարտություն։ Սկզբնապես Թուրքիայի առջև պայման էին դնում ճանաչել ցեղասպանությունը, բայց հետո հրաժարվեցին դրանից, համաձայնելով այդ երկրի հետ հարաբերությունները կարգավորել առանց նախապայմանների։ Չորրորդ պարտություն։ Համաշխարհային հանրությանը թելադրում էին թույլ չտալ Ղարս ախալքալակ երկաթուղու կառուցումը, բայց դա արդեն իրականություն է դառնում։ Հինգերորդ պարտություն։ Ընդդիմանում էին ախալքալակում տեղակայված ռուսական բազայի դուրսբերմանը, սակայն այդ բազան այլևս գոյություն չունի։ Վեցերորդ պարտություն։ Հողորդում էին, թե Հայաստանը դեռ 100 տարի էլ կարող է զարգանալ շրջափակման պայմաններում, բայց շարունակ բողոքում են շրջափակումներից։ 7-րդ պարտություն։ Պնդում էին, որ հայերն ու ադրբեջանցիները օրգանապես անհամատեղելի ազգեր են, բայց գիշեր ցերեկ խոսում են հաշտությունից։ 8-րդ պարտություն։ Հայտարարում էին, որ Ղարաբաղի հարցը մեզ համար արդեն լուծված է, բայց չգիտես ինչու չեն հրաժարվում բանակցություններից։ 9-րդ պարտություն։ Փորձում էին խափանել ԵԱՀԿ գագաթնաժողովի անցկացումը Ստամբուլում, բայց գլխի կոր մասնակցեցին այդ գագաթնաժողովին ու դեռ ավելին ստորագրեցին նրա ընդունած հայտնի խարտիան, այդպիսով պետական մակարդակով ճանաչելով Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը։ 10-րդ պարտություն։ Մի խոսքով, դիվանագիտական խայտառակ պարտությունների մի ամբողջ շարան, որոնք խոստովանելու կամ նույնիսկ ըմբռնելու ունակությունը դուրս է Քոչարյանի և Օսկանյանի կարողության սահմաններից։ Ինչ կարիք կար ներքաշվել գործընթացների մեջ, որոնք կախված չեն Հայաստանի կամքից,
կամ հավակնել դերակատարումների, որոնք վեր են նրա հնարավորություններից։ Այդպիսի անխոհեմության ամենավառ օրինակը մեր միջամտությունն է Եվրոմիության և Թուրքիայի հարաբերությունների կառուցման գործընթացին։ Միթե հասկանալի չէ, որ Հայաստանը ոչ կարող է նպաստել, ոչ էլ խոչընդոտել Թուրքիայի անդամակցությանը Եվրոպական միությանը։ Մեր ինչ գործներ ուրեմն նամակներ հղել Բրյուսել, պահանջելով չսկսել Եվրոմիություն Թուրքիա բանակցությունները կամ վերջինիս առջև նախապայման դնել ճանաչել հայոց ցեղասպանությունը։ Մեզ համար որն է գլխավոր, պատշաճ կերպով չձևակերպված մի սկզբունք, թե Հայաստանի կոնկրետ պետական շահը։ Եվրոպան, եթե ցանկանար, այդ նախապայմանը կդներ առանց մեր խնդրանքի և հավատացած եղեք, այդպես էլ վարվել է։ Եթե Եվրոմիություն այսօր տարբեր պատրվակներով ձգձգում է Թուրքիայի հետ բանակցությունները և նորանոր պայմաններ առաջարկում նրան, դա ընդամենը նշանակում է, որ առայժմ պատրաստ չէ իր կազմում ընդգրկել այդ երկիրը։ Երբ պատրաստ լինի, կբավարարվի Թուրքիայի բացատրություններով և մի կողմ կդնի սուր տարաձայնությունները, այդ թվում ցեղասպանության հարցը։ Հայաստանի իշխանությունների ամերսունակության հասնող պահվածք այս հարցում տարօրինակ է նաև մեկ այլ առումով։ Մի կողմից կես բերան հայտարարելով, թե համաձայն են Թուրքիայի անդամակցությանը Եվրոմիությանը, մյուս կողմից, ինչպես տեսանք, անում են ամեն ինչ դավիժեցնելու համար։ Ինչով բացատրել այս երկակի խաղը։ Միթե ակնհայտ չէ, որ Թուրքիայի անդամակցությունը Եվրոմիությանը Հայաստանին ձեռնտու է բոլոր առումներով, թե տնտեսական, թե քաղաքական, թե ապահովական։ Որն է ավելի վտանգավոր, Եվրոմիության անդամ Թուրքիան, թե արևմուտքից մերժված հայացքը դեպի արևելք շրջած Թուրքիան։ Կամ որն է ավելի նախընտրելի, արևմուտքից մեկուսացած Հայաստանը, թե Եվրոմիությանը սահմանակից Հայաստանը։ Մեր երկրի արտաքին քաղաքականությունը վաղուց պիտի պատասխանած լիներ այս պարզ հարցերին։ Իդեպ, իմ տպավորությամբ, հայ-թուրքական հարաբերությունների կարգավորման հարցում Սերժ Սարգսյանը ավելի դժմիտ և իրատես է, քան Ռոբերտ Քոչարյանը, քանի որ չի տառապում վերջինիս նարցիսիզմով։ Ինչ պիտի անեին Հայաստանի իշխանությունները Եվրոմիությանը Թուրքիայի անդամակցությանը խոչընդոտելու փոխարեն։ Պիտի անեին իրենց արածի ճիշտ հակառակը, այսինքն պետք է բարի կամք դրսևորեին և ոչ մի կերպ չխանգարեին այդ գործընթացին։ Ավելին, պետք է Բրյուսելից պահանջեին չշահարկել ցեղասպանության ճանաչման հարցը, հայ-թուրքական հարաբերությունների այդ բարդ կնճռի լուծումը թողնելով կողմերին։ Ժամանակն է վերջապես հասկանալ, որ վերջնագրեր ներկայացնելով կամ անկյուն սեղմելով ոչ ոք չի կարող Թուրքիային պարտադրել ճանաչել հայոց ցեղասպանությունը։ Բոլորովին չեմ կասկածում, որ Թուրքիան վաղ թե ուշ անելու է այդ բանը, ճանաչելու է հայոց ցեղասպանությունը, բայց դա տեղի է ունենալու ոչ թե հայ-թուրքական հարաբերությունների կարգավորումից առաջ, այլ մեր երկրների միջև բարիդրացիության, համագործակցության և վստահության մթնոլորտի ձևավորումից հետո։ Հետևաբար, զգացմունքները մի կողմ թողնելով, այդ հարաբերությունները պետք է կառուցել մեկնելով այն իրողությունից, այն ռեալությունից, որ 1915 թվականի իրադարձությունները Հայաստանը համարում է ցեղասպանություն, իսկ Թուրքիան առայժմ ոչ։ Մեզ համար անընդունելի և վիրավորական է հայ և թուրք պատմաբանների հանձնախումբ ստեղծելու մասին արված հայտնի առաջարկը, քանի որ դա նախ կասկածի տակ է դնում մեր համազգային համոզումը, և երկրորդ, բազմաթիվ երկրների խորհրդարանների կողմից ցեղասպանության ճանաչման կայացած փաստն այլևս ավելորդ ու ժամանակավրեպ է դարձնում նման հանձնախմբի ստեղծումը։ Այն ամենը, ինչ ասվեց Հայաստանի մասին, բոլորովին չի վերաբերում Սփյուռքին։ Ցեղասպանության ճանաչման, հայ-թուրքական հարաբերությունների կարգավորման հարցում
Հայաստանը ունի իր ըմբռնումն ու օրակարգը, սփյուռքը իրենը։ Հայաստանը չի կարող եւ իրավունք չունի սփյուռքին թելադրել իր ըմբռնումն ու օրակարգը։ Աշխարհացրի հայ ժողովրդի զավակները, որպես տարբեր երկրների քաղաքացի, հարկատու եւ ընտրող, իրավունք ունեն ճնշում բանեցնելու իրենց կառավարությունների վրա եւ նրանցից պահանջելու ճանաչել հայոց ցեղասպանությունը։ Այդ երկրների ներքին գործն է արձագանքել կամ չարձագանքել իրենց քաղաքացիների պահանջներին։ Թուրքիան նախ չպետք է Հայաստանը շփոթի սփյուռքի հետ, եւ երկրորդ չպետք է դժգոհի վերջինիս պահվածքից, քանի որ սփյուռքը ցեղասպանության հետևանքն է։ Թող ցեղասպանություն չաներ, սփյուռք չեր լինի։ Մենք իրավունք չունենք այլևս գտնել 19-րդ դարի վերջի եւ 20-րդ դարի սկզբի հայ քաղաքական մտքի ճակատագրական սխալը եւ հայ-թուրքական հարաբերություններում ապավինել երրորդ ուժի։ Այդպիսի քաղաքականության ողբերգական հետևանքները հայտնի են բոլորին։ Դա քաղաքականություն չէ, այլ խեղճի, որբի, անզորի հոգեբանություն։ Երբ ուժ չունես պատժելու քո հակառակորդին, հրճվում ես, որ նրան պատժում են ուրիշները։ Ոգևորվում ես, որ տարբեր երկրներ Թուրքիային վերաբերող աննպաստ որոշումներ են կայացնում։ Եվ վերջապես ցնծում ես, որ Թուրքիայի ֆուտբոլի հավաքականը պարտվում է մի այլ հավաքականի։ Մեզանից յուրաքանչյուրը մանուկ հասակում ապրած պետք է լինի այս հոգեվիճակը։ Երբ քեզ ծեծում էին, ու դու անզոր էիր, ուրախանում էիր, որ մի ուրիշը ծեծում է քեզ ծեծողին։ Երեխան հասկացան, հասարակ մարդը հասկացան, իսկ միթե պետական այրը իրավունք ունի առաջնորդվել այս խղճուկ հոգեբանության։ Շատ ժողովուրդներ ու պետություններ տարբեր հանգամանքներում ու տարբեր պատճառներով հայտնվել են համազգային աղետի առջև։ Հայերն ու հրեաները ենթարկվել են ցեղասպանության։ Գերմանիան ու Ճապոնիան ջախջախիչ պարտություն կրելով հիմնահատակ ավերվել են։ Օսմանյան Թուրքիան, Մեծ Բրիտանիան եւ Ռուսաստանը կործրել են իրենց հզորագույն կայսրությունները։ Նրանցից յուրաքանչյուրը իր ողբերգությունը համարում է եզակի։ Ինչպես արտահայտվել է Տոլստոյը, երջանիկները նման են իրար, իսկ դժբախտները դժբախտ յուրովի։ Սակայն համազգային ողբերգություն ապրած համարյա բոլոր ժողովուրդներն ու պետություններն են այդ ողբերգությունը դարձրել են ոչ թե հուսալեկության կամ թերարժեքության, այլ ապաքինման ու հզորացման գործոն։ Նրանք իրենց մեջ ուժ են գտել ոչ միայն ամոքելու իրենց վերքերը, ազատվելու պատմական բարդություններից, այլև վերածնունդ ապրելու ու դասվելու աշխարհի ամենակենսունակ ու ծաղկում պետությունների շարքը։ Ինչ է մեզ խանգարում շարունակ ողբալու, աշխարհից դժգոհելու և արդարություն մուրալու փոխարեն հետևել այդ ազգերի օրինակին։ Մինչև չհաղթարենք զոհի հոգեբանությունը, մինչև չազատվենք անցյալի բարդություններից, մինչև չնայենք դեպի ապագա, մենք ժամանակակից ու կենսունակ ազգ չենք կարող դառնալ։ Այդ հոգեբանությունը հաղթահարելու միակ միջոցը Հայաստան երկրի շնացումն ու հզորացումն է, երկիր, որն այսօր գտնվում է բորենիների ձեռքում։ Պատմությունը հպարտության աղբյուր է շատ ազգերի համար, բայց պատմական բեռը անցանկալի կապանք։ Այս ելույթից հետո էլ, առանց դու ինձ կասկածի, կգտնվեմ մարդիկ, ովքեր իմ խոսքերը կտրելով կոնտեքստից կամ պարզապես աղավաղելով դրանք, գյուտարարի հրճվանքով ինձ կվերագրեմ մտքեր, որոնք իրականության հետ կապ չունեն։
Ես պատասխանատու եմ միայն իմ մտքերի, իմ խոսքերի համար, եւ մտադիր չեմ երբեւե անդրադառնալ այդ տիպի աճպարարություններին։ Ողջ պատմության ընթացքում հայ ժողովուրդը գլխավորապես տուժել է իր կառավարիչների տգիտությունից, անհերատեսությունից ու արկածախնդրությունից։ Մինչդեռ ողջամտությունը երբեք նրան վնաս չի բերել։ Ես հավատում եմ ձեր ողջամտությանը եւ կասկած չունեմ, որ դուք ինձ ճիշտ կընկալեք, նույնիսկ նախընտրական տրամաբանությամբ ինձ դիվիդենդներ չբերող այս զգայուն հարցում։ Այժմ մի վերջին գլուխ եւ վերջ։ Թաթար մոնղոլական խանություն։ Հոկտեմբերի 26-ի հանրավաքին ներկայացրած ելույթում, բնութագրելով Քոչարյանա-Սերժական վարչախմբի ձևավորած տնտեսական համակարգի էությունը, ես նշել էի, որ այն որևէ կապ չունի ոչ սոցիալիզմի, ոչ ֆեոդալիզմի, ոչ իսկ անվանապես հռչակված կապիտալիզմի հետ։ Եվ ավելի շուտ հիշեցնում է թաթար մոնղոլական տիպի խանական համակարգ։ Միանգամից զգուշացնեմ, որ սա էթնիկական բնութագրում չէ, այլ զուտ գիտական հասկացություն, հիմնավորապես ուսումնասիրված եւ մշակված համաշխարհային ճանաչում ունեցող ականավոր պատմաբանների, մասնավորապես ռուս արևելագետներ Բարտոլդի, Վլադիմիրցովի, Գրեկովի, Յակոբովսկու կողմից։ Որն է արդ թաթար մոնղոլական խանության էությունը։ Ինչպես հայտնի է, 13-14-րդ դարերում մոնղոլները Չինգիզ խանի եւ նրա ժառանգորդների գլխավորությամբ ստեղծել էին մարդկության պատմության ամենաընդարձակ ցամաքային կայսրությունը։ Նրանց աշխարհակալական կամ տիեզերակալական գաղափարախոսության հիմքում ընկած էր երկնքում մեկ աստված եւ երկրում մեկ տիրակալ սկզբունքը։ Մոնղոլների իշխանությունը ստայդեմ երկնապարքև էր եւ նրանք աստծու կողմից կոչված էին տիրելու ողջ աշխարհին։ Մյուս ազգերը պարտավոր էին դասանդվել նրանց, իսկ դիմադրելու պարագայում ենթակայի բնաջնջման։ Այդպիսի պատկերասման շրջանակներում չէր տեղավորվում ոչ միայն թշնամական, այլ նաև դաշնակից պետությունների գոյությունը, քանի որ դաշինքը կողմերի հավասարություն էր ենթադրում։ Մոնղոլական կայսրության ողջ տարածքը բովանդակ շարժական եւ անշարժ գույքով համարվում էր խանի ու նրա գերդաստանի սեփականությունը։ Ըստ այդմ, խանական տոհմի սեփականությունեին հանդիսանում ոչ միայն հողն ու նրա վրա կառուցված շինությունները, այդ թվում եկեղեցիներն ու մզկիթները, այլև ողջ ազգաբնակչությունը, տղամարդիկ, կանայք, երեխաները, ինչպես նաև նրանց պատկանող անասուններն ու աշխատանքային գործիքները։ Մոնղոլական մեծ խանը կամ խականը կայսրության հողերը բաժանում էր իր որդիների եւ եղբայրների միջեւ, նրանց օժտելով ժառանգական սեփականության եւ իշխանավարության լայն լիազորություններով, սակայն առիչ գոյե բավարար մարդկային եւ պրոֆեսիոնալ ռեսուրսների, մոնղոլները նվաճված երկրների եւ վասալ պետությունների կառավարման հոգսը սովորաբար դնում էին տեղական թագավորների, իշխանների, սուլթանների եւ էմիրների վրա։ Խաների կողմից վերջինների շնորհվում էին սեփականության եւ վարձակալության որոշ իրավունքներ, որոնք սակայն ժառանգաբար չէին փոխանցվում։ Իրենց արտոնություններն ու առանձնաշնորհումները պահպանելու համար տեղական կառավարիչները հլունազան կատարում էին մոնղոլների կամքը, կեղեքելով ու հարստահարելով սեփական ժողովուրդներին։ Աննազանդերն ու ապստամբները բնականաբար իսկույն ոչնչացվում էին։ Ձգտելով շահել իրենց տերերի բարեհաճությունը, վասալ իշխանավորները եւ նրանց սպասարկող մտավորականներն ու հոգեվորականները ներթողներ էին ձոնում մոնղոլ խաներին ու նրանց պաշտոնյաներին, ինչը որոշ չափով նպաստում էր սեփական ժողովրդերի կենսունակությունն ու անվտանգությունը ապահովելու գործին։ Թաթար մոնղոլների բնորոշ հատկանիշներից էր նաեւ այն, որ նրանք ի տարբերություն արաբների չստեղծեցին իրենց ընդարձակ կայսրությունը միավորող գաղափարախոսություն, ինչը շուտով պիտի դառնար այդ կայսրության վաղահաս կործանման գլխավոր պատճառներից մեկը։ Մինչդեռ իսլամը իր միավորիչ առաքելությամբ արդեն շուրջ 1400 տարի է, ինչ ապացուցում է իր կենսունակությունը, եւ այսօր է շարունակում է մնալ
համաշխարհային գործընթացները պայմանավորող ծանրակշիռ գործոններից մեկը։ Մոնղոլները ընդհանուր առմամբ անտարբեր կամ հանդուր ժողով էին նվազված ժողովրդերի կրոնների ու դավանությունների նկատմամբ։ Իսկ սկզբանե ազգովին լինելով շամանիզմի հետևորդներ, երբ որ պետք էր նրանք դառնում էին բուդդայական, իսկ երբ հարմար էին գտնում, ընդունում էին մահմեդականություն կամ քրիստոնեություն։ Այժմ, զուգահեռ անցկացնելով մեր իրականության հետ, տեսնենք, թե ինչով է քոչարյանասերժական իշխանապետությունը տարբերվում թաթար մոնղոլական խանությունից։ Նմանությունը, իսկ ավելի ճիշտ նույնությունը, պարզապես ապշեցուցիչ է և չափազանց ուսանելի պատմաբանների ու քաղաքագետների համար։ Թաթար մոնղոլական խաների նման Ռոբերտ Քոչարյանը և Սերժ Սարգսյանը նույնպես Հայաստանը համարում են իրենց սեփական կալվածքը, այն բաժանելով իրենց հարազատների, մոտ ու հեռու ազգականների, խնամիների, պեսաների, քաղորների ուսանիքների միջև։ Ղարաբաղում գործից ազատված յուրաքանչյուր պաշտոնյա անմիջապես պաշտոն է ստանում Հայաստանում։ Աստիճանաբար, բայց հաստատուն քայլերով ղարաբաղցիները տեղ են զբաղեցնում նաև մեր երկրի բիզնեսի ոլորտում, դառնալով ներկա իշխանությունների հուսալի հենարանը։ Իմիջի այլոց, այս մեղմ ասած կարճատես, բայց իրականում դավաճանական քաղաքականության պատճառով քոչարյանասերժական զույգը լուրջ վտանգի տակ է դնում Ղարաբաղի գոյությունը, խթանելով նրա դատարկումը և նպաստելով նրա մարդկային ռեսուրսների նվազմանը, ինչը արդեն իսկ ազդում է վիճակագրության վրա, և ինչը մի օր մեզ կարող է կանգնեցնել ազգային աղետի կատաստրոֆայի առջև։ Դա ցույց է տալիս, որ նրանք չի հետաքրքրում Ղարաբաղի ճակատագիրն անգամ, նրանք վաղուց իրենց ընտանիքների բոլոր անդամներին, ազգականներին, խնամիներին ու քաղոր սանիկներին տեղափոխել են Հայաստան։ Եթե Ղարաբաղին բան պատահի, նրանք աչք անգամ չեն թարթելու, մեր և ձեր սիրտն է ցավելու, մենք ենք մղկը տալու։ Շարունակենք սակայն վերը գծված զուգահեռականության անցկացումը։ Մոնղոլների պես, չունենալով բավարար մարդկային և պրոֆեսիոնալ ռեսուրսներ, Հայաստանի մերօրյա խաները ստիպված են երկրի կառավարման հոգսը հիմնականում դնել տեղական պաշտոնյաների և երևելիների վրա, նրանց շնորհելով նախարարական ու պատգամավորական տիտղոսներ, միաժամանակ օժտելով սեփականատիրական և գործարարական որոշ իրավունքներով ու արտոնություններով։ Վերջիններս, հայ միջնադարյան վասալների նման, հլուն դազանդ կատարում են տերերի հրամանները, բավարարվելով սեփական ժողովրդի կեղեքումից ու հարստահարումից իրենց հասնող բաժնով։ Նրանց սեփականությունն ու բիզնեսը ապահովագրված չեն իրավական երաշխիքներով, այլ ամբողջովին կախված են Քոչարյանի և Սարգսյանի քմահաճույքից։ Եթե Միխայիլ Բաղդասարովին, Բարսեղ Բեկլարյանին, Լևոն Սարգսյանին, Գագիկ Ծառուկյանին, Սամվել Ալեքսանյանին, Ռուբեն Հայրապետյանին, Սամվել Մայրապետյանին, Հրանտ Վարդանյանին, Հարություն Փամբուկյանին թվում է, թե իրենք սեփականատեր ու բիզնեսմեն են, ապա չարաչար սխալվում են։ Ցանկացած պահի խաների քմահաճույքով նրանք կկործնեն թե իրենց սեփականությունը, թե բիզնեսը։ Եթե նրանցից մեկին ասվի, ինչ որ ասում եմ պայմանական եղանակով, արդեն տեղի ունեցել, եթե նրանցից մեկին ասվի, որ քո հեռուստաընկերությունն ու բանկը պիտի վաճառես մի ուրիշի, ապա այդպես էլ պետք է անի։ Եթե հայ ծխախոտ ընկերության մի մեծ բաժնետիրոջ հրամայվի, որ իր բաժինը զիջի երրորդ անձի, պիտի ենթարկվի։ Եթե օրինական սեփականատիրոջից խլված ցեմենտի մի գործարան առաջարկվի միայն մեծահարուստի, պիտի համաձայնի և այլն։ Իսկ անհնազանդներն ու կիսվել չցանկացողները
Առավել եւս անկախ մտածողները ենթակայեն ոչնչացման, ինչի պերճախոս վկայությունը Խաչատուր Սուքիասյանի եւ Գալա Հերոստանկերության նկատմամբ վերջերս կիրառվող բիրտ գործողություններն են։ Բարձր ամբիոններից ու հեռուստաէկրաններից հայրենասիրության, արժանապատվության, հպարտության, արդարության, առյուծից առյուծ ծնվելու մասին հոյակապ ճառեր արտասանող մեր սիրելի ու հարգարժան ձեռներեցներ և գործարարներ, հիշեք այն շարքը, որ թվարկեցի։ Մինչև երբ պիտի հանդուրժեք ձեզ պատիվ չբերող այդ նվաստացումը, մինչև երբ պիտի հաշտվեք ձեր ստրկական վիճակի հետ, միթե չեք հասկանում, որ ձեր ծառայամտությամբ դուք ամրապնդում եք խանական իշխանության հիմքերը և ստրկության դատապարտում մեր ողջ ժողովրդին, նաև ձեր իսկ երեխաներին, միթե չեք տեսնում, որ մենք կանգնած ենք բախտորոշ հասարակական վերափոխման շեմին, որի նպատակն է բացառապես քաղաքական պայքարի խաղաղ, օրինական միջոցներով վերականգնել երկրի սահմանադրական կարգը։ Մենք չէ, որ ձեզ պետք է հորդորեինք միանալ համազգային նոր շարժմանը, դուք պիտի առաջնորդեիք այն և ժողովրդին տանեիք ձեր ետևից։ Ինչն է ձեզ խանգարում համախմբել ու թոթափել բոլորի, այդ թվում ձեզ համար ատելի խանական լուծը, ինչից եք վախենում, միթե ավելի շատ բան ունեք կորցնելու, քան ժողովուրդը, ինչպես եք գիշերները քնում, արդյոք կարողանում եք նայել ձեր կանանց ու երեխաների աչքերին, քանի դեռ ուշ չէ, քանի դեռ չեք արժանացել ժողովրդի լիակատ տար կամահրանքին, ուղղեք ձեր մեջքը և վճռականորեն միացեք մեր շարքերին։ Հասկանալի է, թե դրան ինչն է խանգարում, հասկանալի է, թե ինչու եք այդքան վախեցած, կուչ եկած, հասկանալի է, թե ինչու եք շրջապատված սափրագլուխների գումարտակներով։ Այս ամենը հասկանալի է, քանի որ քոչարյանասերժական ռեժիմը ձեր դեմ կոմպրոմատներ ունի, դուք ստիպված եք եղել ձեր գործունեության մեջ բազմիցս խախտել օրենքը, խուսափել մաքսավճարներից ու հարկերից, կաշառել ու կաշառվել, թաքցնել ձեր իրական եկամուտները և այլն, բայց դա ձեր մեղքը չէ, դուք հարկադրաբար ենթարկվել եք այն խաղի կանոններին, որոնք սահմանել է ներկա վարչախումբը, դուք իրականում կատարել եք ձեր հարկային պարտավորությունները, բայց ձեր մուծումները հայտնվել են ոչ թե պետական բյուջեում, այլ բոլորովին ուրիշտեղ, վստահաբար նույնիսկ ավելին եք մուծել, քան պարտավոր էիք, սա է իրականությունը, և դուք այլ կերպ չէիք կարող վարվել, քանի որ հակառակ պարագայում կհայտնվեիք բանտերում կամ ստիպված կլինեիք թողնել բիզնեսը։ Նույնիսկ ամենաօրինապաշտ օտարերկրյա գործարարները, երբ հայտնվում են մեր նման երկրներում, կամա թե ակամա ենթարկվում են տեղի խաղի կանոններին, կաշարկ բաժանում, հարկերից փախչում և այլն։ Այս ամենը հասկանալով հանդերձ, մեզ հուզում է այն հարցը, թե որքան ժամանակ պիտի հանդուրժեք այս դրությունը, մինչև երբ պիտի մնաք ստրուկի անպատվաբեր վիճակում, դուք, որ պիտի լինեիք տնտեսության զարգացման առաջամարտիկները, ստանձնելով թաթար մոնղորական խանության ստորակարճ վասալների դերը, դարձել եք զարգացման գլխավոր խոչընդոտը։ Մինչդեռ գործելով օրենքի դաշտում, դուք կարող եք վերագտնել ձեր արժանապատվությունը, հարգվել հասարակության կողմից և նույնիսկ ընդլայնել ձեր բիզնեսն ու բազմապատկել ձեր եկամուտները։ Եթե շարունակեք պատվազրկությամբ ծառայել ներկա իշխանություններին, ապա նրանք ցանկացած պահի ձեզ կոչնչացնեն առանձին առանձին, իսկ եթե միահամուր կերպով ընդդիմանաք նրանց, ապա մեկ օր անգամ չեն դիմանա։ Հայաստանի ներկա իշխանությունները թաթար մոնղոլներին նույնանում են նաև
գաղափարախոսության բնագավառում դրսևորած անդունջ և ոչ հետևողական վարքագծով։ Ռոբերտ Քոչարյանն ու Սերժ Սարգսյանը մինչև 1990 թվականը կոմունիստ էին, այն էլ ոչ շարքային։ Հետո դարձան ՀՀՇ-ական, Քոչարյանը նույնիսկ ընտրվեց ՀՀՇ-ի վարչության կազմում, իսկ Սարգսյանը առաջադրվեց, բայց չհավաքեց դրա համար անհրաժեշտ ձայները։ Այնուհետև Քոչարյանը, թեև ոչ ֆորմալ, հակվեց դեպի դաշնակցություն և հայտատ, իսկ Սարգսյանը գլխավորեց նժդեհած ցեղակրոն կուսակցությունը. Եթե պետք լինի, հավատացած եղեք, վաղը նրանք կդառնան մուսավաթական։ Ասվեց արդեն, որ մոգոլական խանության պարտադիր ատրիբուտներից մեկն էլ նվաճված ժողովուրդների ծոցից ծնված ներփողագիրների արկայություններ։ Հետևաբար, արտառոտ չէ, որ Հայաստանի ներկա իշխանություններին սպասարկող նոմենկլատուրայի մտավորականության ներկայացուցիչներն ու այսպես կոչված պատասխանատու լրատվամիջոցների աշխատակիցները միջնադարյան մատենագիրների ու եկեղեցականների նման գիշեր ու զոր ներփողներ են ձոնում մեր օրյա խաներին։ Անուններ չեմ ուզում տալ, նախ չփախցելու համար այս սուրբ հրապարակը, և ապա, քանի որ այդ անունները հայտնի են բոլորին, անունները նշանակություն էլ չունեն, որովհետև այդպիսի ներփողագիրներ 1937-ին էլ կային, ես նրանց գործընկերները Եղիշե Չարենցը, Աքսել Բակունցը, Վահան Թոթովենցը, Զապելի Եսայանը, Մկրտիչ Ջանանը, Թադեոս Ավդալբեկյանը գնդակահարվում էին Երևանի զնդաններում, իսկ Գուրգեն Մահարին, Վահրամ Ալազանը, Վաղարշակ Նորենցը, Մկրտիչ Արմենը, Վալտեր Արամյանը, Աշոտ Հովանիսյանը և շատ ուրիշներ փտում էին Սիբիրյան ճամբարներում։ Այդպիսի կային նաև Բրեժնևյան ժամանակներում, երբ բազմաթիվ այլախոհներ, իսկական հայրենասերներ, մարդու իրավունքների պաշտպաններ արգելափակված էին խորհրդային միության տարբեր բանտերում, գաղութներում և հոգեբուժարաններում։ Եթե մոնղոլ խաներին հաճոյացող և ներփողներ ձոնող միջնադարյան մատենագիրներն ու եկեղեցականները գոնե արդարացում ունեին, քանի որ նրանց նպատակը խաների դաժանություն ու մեղմելն ու ժողովրդի վիճակը թեթևացնելն էր, ապա մերօրյա պալատական ներփողագիրներին առաջնորդում է բացառապես անձնական շահը և պատիվների ու շքանշանների արժանանալու տենչը։ Չեմ պատկերացնում, թե նրանք ինչպես պետք է իրենց հայացքը փախցնեն թրուցիկ տարածելու համար ոստիկանատներ տարվող ու ծեծի ենթարկվող իրենց ուսանողներից։ Ինչպես նշեցինք, մոնղոլների սեփականություն էր համարվում նաև նվաճված երկրների ողջ ազգաբնակչությունը, որը ոչ միայն պարտավոր էր հլու հնազանդ կատարել տերերի կամքը, այլև երախտագիտություն արտահայտել նրանց ցուցաբերած ողորմածության համար։ Նույնն է Հայաստանի ներկայ իշխանությունների պարագայում։ Ռոբերտ Քոչարյանն ու Սերժ Սարգսյանը անկեղծորեն չեն հասկանում, թե ինչու Հայաստանի քաղաքացիները պիտի դժգոհեն իրենցից, առավել ևս ատեն իրենց։ Չեն ընկալում, թե ինչու ժողովուրդը չի գնահատում իրենց ողորմածությունն ու գտասրտությունը։ Չեն ըմբռնում, թե ինչու մարդիկ գիշեր ու զոր չեն փառաբանում իրենց և չեն աղոթում իրենց արևշատության համար։ Չէ որ մարդիկ, դուք, մենք, ժողովուրդը սնվում, շնչում, երեխաներ են ծնում նրանց բարեմտության շնորհիվ։ Չէ որ եթե Ռոբերտն ու Սերժը կամենային, կարող էին նրանց զրկել ոչ միայն հացից, ջրից, օդից ու երեխաներից, այլև կյանքից։ Ուստի, ի հեճուկս այդ երախտամոր ժողովրդի, նրանք պիտի ամեն գնով պահպանեն իշխանությունը և վրեժ լուծեն Հայաստանի անաղուհաց քաղաքացիներից։ Քոչարյանն ու Սարգսյանը այսպիսով չեն տարբերվում ոչ միայն մոնղոլ աշխարհակալներից,
այլև իրենց անմիջական նախնիներից, Փանահ Խանից ու Մելիք Շահնազարից։ Ես չեմ ուզում այս երեկո ձեզ հրաժեշտ տալ մեր երկրի տխուր իրականությունից ստացած այս մռայլ տրամադրությամբ։ Ուստի կփորձեմ ձեզ զվարճացնել մի քանի անեկդոտատիպ պատմություններով։ Օրեր առաջ, ամբողջացնելով Հայաստանի ավազակապետության Ղարաբաղի ամբուրգը, Ռոբերտ Քոչարյան Սերժ Սարգսյան երկվորյակին միացավ քաջահամբար Սամվել Բաբայանը։ Այդ բախտին արժանանալու համար վերջինս բնականաբար կանխավճար պիտի մուծեր։ Իսկ կանխավճարը հայտնի է ամենահետին խոսքերով հայոյել Հայաստանի նախկին իշխանություններին և որքան հնարավոր է լուտանքներ թափել իմ հասցեին։ Որպեսզի ձեզ համար պարզ դառնա Բաբայանի բարոյական կերպարը, հարկադրված է ներկայացնել, թե ինչպես է նա ինձ գնահատել ընդամենը 3 տարի առաջ։ Մեծարգո Լևոն Հակոբի, սա ես եմ։ Ընդունեցեք իմ ջերմ շնորհավորանքները ձեր ծննդյան 60-ամյակի արդիվ։ Բարձր եմ գնահատում ձեր տևական ավանդը, ինչպես արցախյան ազգային ազատագրական պայքարի կազմակերպման ու նրա համակողմանի նվաճումների ապահովման ասպարեզում, այնպես էլ Հայաստանի ու Արցախի տարածքներում հայոց պետականության վերականգնման ու ամրապնդման պատմակշիռ գործում։ Կրկին կարևորելով նորանկախ Հայաստանի առաջին նախագահի նշանակալից Հովելյանը, որպես էական մի շրջափուլ ոչ միայն ձեր, այլև ընդհանրապես հայերենի հասարակական քաղաքական կյանքում, ի սրտե մաղթում եմ ձեզ արցախյան արևշատություն, անձնական երջանկություն և հարաճուն հաջողություններ, Արցախի հերոս գեներալ լեյտենանտ Սամվել Բաբայան։ Կարիք չկա ավելացնելու, որ հերոս գեներալի արտասանած որևէ այլ խոսք, որ կհակասի այս գնահատականին, գրոշի արժեք չունի։ Վերջին շրջանում մի քանի լրատվամիջոցներ ինչ բացահայտել են մի նոր դավաճանության մեջ։ Թեիպր ես, դիմելով օտարներին, նրանց դրդում եմ միջամտել մեր երկրի ներքին գործերին։ Սա ներերի թյուրիմացություն է, քանի որ այդպես կարծողները, ըստ երևույթին գրագիտության պակասի պատճառով, են գիտակցում, որ Եվրոխորհուրդը, նրա խորհրդարանական վեհաժողովը և ՀՀԿ-ն մեր սեփական կազմակերպություններն են և ոչ թե օտար մարմիններ։ Չեն գիտակցում նաև, որ Հայաստանը, լինելով այդ կառույցների լիիրավ անդամ, պարտավորություններ է ստանձնել նրանց առջև։ Հետևաբար, մենք մեր իսկ կառույցներից ընդամենը պահանջում ենք վերահսկել այդ պարտավորությունների կատարումը։ Պահանջը հիմնված է այն ակնհայտ իրողության վրա, որ եթե մեր պետությունը պարտավորություններ է ստանձնել այդ կազմակերպությունների առջև, ապա դա նշանակում է, որ այդ կազմակերպություններն են պարտավորություններ են ստանձնել մեր ժողովրդի առջև։ Այս ամենից հետևում է, որ նշված կառույցները օտար համարելու դեպքում Հայաստանը ընդհանրապես տեղ չպետք է ունենա որևէ միջազգային կազմակերպություններ։ Ռոբերտ Քոչարյանն ու Սերժ Սարգսյանը այս օրերին իրենց մխիթարում են, թե Տեր Պետրոսյանի փամփուշտները արդեն սպառվել են, և նա իրենց մասին այլևս նոր ասելիք չունի։ Խորապես ցավում եմ, բայց կրկին պիտի հիասթափեցնեմ և վշտացնեմ նրանց։ Նախ, մինչ այժմ արձակված փամփուշտները դեռ սլանում են, և հազար տարի էլ անցնի, նրանք չեն ազատվելու ավազակապետի պիտակից։ Եվ երկրորդ, ինչպես ակնհայտորեն հետևում է այս ելույթից, իմ փամփուշտները անսպառ են
որքան անսպար են անբաժան զույգի դերևս մինչև վեր չբացահայտված օրինազանցությունները։ Որոշ լրագրողներ եւ նույնիսկ համակիր քաղաքական գործիչներ ինձ համարում են Սերժ Սարգսյանի միակ կամ ամենալուրջ այլընտրանքը։ Եթե նրանք կարծում են, թե դրանով ինձ պատիվ են մատուցում, ապա չարաչար սխալվում են։ Օրինական ընտրություններ անցկացնելու պարագայում Հայաստանի Հանրապետության ցանկացած քաղաքացի կարող է հաղթել նախագահացու վարչապետին։ Այնպես որ Սերժ Սարգսյանը իրականում այլընտրանք չունի, իսկ եթե այնուամենայնիվ ունի, ապա այդ այլընտրանքը Սաշիկն է կամ թոխմախի մհերը։ Իդեպ թոխմախի կամ ավելի ճիշտ բոշի մայլի մհերի մասին։ Մտքի այդ տիտանը վերջերս անզգուշություն ունեցավ կատարելու երեք սայթաքում։ Առաջին, Երևանի երկու բարեհամ բավ, բայց անանուն թաղապետերից մեկի անձում ճանաչեց իրեն։ Երկրորդ, մատնեց կամ զրպարտեց իր գործընկերոջը։ Եվ երրորդ, իր վրա քրեական հոդված վերցրեց, խոստովանելով, որ 1996 թվականին կոպիտ ընտրախախտումներ է թույլ տվել։ Թող ուրեմն չկասկածի, որ 3 ամիս հետո նա դատվելու է հենց 1996-ին կատարած ընտրախախտումների համար։ Նոյեմբերի 25-ին թաղային տխրահռչակ ոստիկանապետերից մեկը բերման է ենթարկել մի քաղաքացու և բարեկամաբար հորդորել ետ կանգնել ինձ սատարելու մտքից, միաժամանակ սպառնալով, որ հակառակ դեպքում նրանից կխլի իր խանութը։ Երբ քաղաքացին առարկել է ասելով, թե ոնց կխլես իմ սեփականությունը, ոստիկանապետը պատասխանել է. «Այս երկիրն էլ Ռոբի ու Սերժիկի սեփականությունն է. Բա դուք ո՞նց եք ուզում խլել նրանց ձեռից»։ Ավելացնելով նաև, որ 10 տարի Սերժիկն է նստելու նախագահ, դրանից հետո էլ Ռոբի տղեն։ Կարելի է ուղակի հիանալ այս հիրավի տաղանդավոր ոստիկանապետի խորաթափանցությամբ, որը ապշեցուցիչ ճշգրտությամբ է ընկալել Հայաստանում հիմնադրված խանության էությունը։ Այս օրերում մամուլում հրապարակումներ եղան այն մասին, որ Հանրապետության նախագահի համար 45 միլիոն դոլարով գնվել է Airbus A319 մակիշի մի շքեղ ինքնաթիռ։ Կարծում եմ, մեր երկիր այսօր այն վիճակում չէ, որ իրեն շռայլություն թույլ տա 45 միլիոն դոլարի արժողությամբ ինքնաթիռ գնել։ Այդ գումարը կբավականացներ առնվազն 200 դպրոց վերանորոգել կամ Սփյուռքից տարեկան 4-5 միլիոն դոլար մուրալու փոխարեն կառուցել Ղարաբաղի բոլոր ճանապարհները։ Ուստի պաշտոնապես հայտարարում եմ, նախագահ դառնալու դեպքում ես կկարգադրեմ անմիջապես վաճառել այդ ինքնաթիռը և գումարը մուտքագրել պետական բյուջե։ Ավարտելով ելույթս, այս անգամ ուզում եմ ձեր բոլորի անունից
խորին շնորհակալություն հայտնել Ռոբերտ Քոչարյանին եւ Սերժ Սարգսյանին, որոնց հանճարեղ մտքերն ու ոսկեղենիկ արտահայտությունները մեծապես նպաստում են իմ քարոզարշավին։ Նրանց յուրաքանչյուր խոսք, յուրաքանչյուր դիմախաղ, յուրաքանչյուր կերտ ժպիտ անսահմանորեն հզորացնում է ձեր շարժումը։ Ուստի մի գանգատվեք, մի բողոքեք նրանցից, այլ գոհացեք, որ Աստված ձեզ այդպիսի անճարակ մրցակիցներ է պարգևել։ Նրանք այսօր ամենաօգտակար գործիքն են մեր ընդհանուր նպատակի իրականացմանը ծառայեցնելու համար։ Շնորհակալություն ուշադրության և համբերության համար։ Բարի գիշեր։